Բոլորից շրջապատում տենց մեկը կա, չէ՞, որ չգիտես դրան ծնունդիդ հրավիրես, թե չէ։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկը բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդա մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդա մեկը, մայր իշխանություն, մարդա մեկը, լրիվ հինա մեկը, հասա մեկը, մեզ համբերություն, մարդա մեկը, անջատած խելքը, դարտա մեկը, իրար ախառնում, մարդա մեկը, խորամանկա մեկը, մարդա մեկը, այ քեզ պատմություն, մարդա մեկը։ Սևակը հեռախոսը տանն ա թողել։ Տենաց կոդը ոնց ա, հաստատ իմ ծննդյան թվերն ա՝ 0905 02։ Չէ։ Էս ինչ զանգ ա եկել WhatsApp-ին։ Սամվել Զայծյանն ա զանգել։ Ժողովուրդ, իմանաք ինչ ա եղել։ Գիտենք, ինձ էլ ա զանգել։ Ինձ էլ։ Հələ նայեմ, Նատ։ Հա, հեսա, մի հատ բաց թողնված զանգ, պապա էլի Սամվել ձաձա։ Ինձ էլ մի բաց թողնված զանգ, Սամո или մուժ։ Ինձ էլ մեկ բաց թողնված զանգ, թագավոր հերս։ Սևակին էլ ա զանգել, բայց չեմ հասկանում, ինչի ոչ մեկդ հեռախոս չեք վերցրել։ Ասեմ ինչի, Թամարիկ ջան, որովհետև էս դարդը գիշերը Wi-Fi սարքն անջատում ա, ոչ մեկս ինտերնետ չենք ունենում։ Ով մե չափը ճանաչեր է, սաները կտամ գլխի։ Քո դարդից պահելու եմ ես այդ Wi-Fi սարքը, ինչ ես անջատում, արա։ 1000 անգամ քեզ ասեցի, մի անջատի էդի։ Լսի, նախ մի գոռա երեխու վրա, երկրորդը պարզ չի ինչի ա անջատել։ Անջատում ա, որ գիգաբայթները շուտ չվերջանա։ Չեմ հավատում։ Ձեր այդ ապրելուց իմ գիգաբայթներն ա վերջանում։ Եվ դրա Ես մի անջատի էդի, ես 1000 անգամ քեզ Քանի տարեկան Մամա։ Անուշ, Անուշ, բաղնիքդ, Անուշ։ Խնդրեմ, Նատայի խալաթը հագած եկավ։ Շաղման ջան, բահաշ չեք դնում։ Աղբորդ ճամփես, ինձ չի հետաքրքրում։ Ճլը, սա ճամփ։ Նարինե, Նարինե, ինձ մեծ ամանո։ Ուրեմն սենց, իմացեք, աշխատանքի եք գալիս առավոտյան ժամը 9-ից մինչև երեկոյան ժամը 6-ը։ Ու դրա համար ամեն օր վճարվում եք 2000 դրամ։ Համաձայն եք։ Կարող ա գիտես հնդիկ ենք։ Իը, չես ուզում մի աշխատի, սրան մի տես։ Ես համաձայն եմ, կաշխատենք։ Սևակ, էդ ուր ես շտապում։ Սիրան ջան, հեռախոսս թողել եմ տունը, բարձրանամ, վերցնեմ իջնեմ։ Հələ մի րոպե արի, արի։ Ասա, Սիրան ջան։ Իա, էս ինչ լավ տղեկ են։ Արտուր ախպերս։ Սևակ։ Բարև։ Արտակ։ Սևակ։ Էս երեխեքը նոր են եկել մեր շենք։ Ուզում եմ աշխատանքի տեղավորեմ իմ մոտ։ Էս աֆերիստը համաձայն չի, բայց էս մի ախպերը լավն ա, համաձայն ա։ Սևակ ջան, դու ասա, օրը 2000 դրամ մարդ ա, քիչ ա, բերնով ես ասում, 2000 դրամ։ Հա, Սիրան ջան, ու հնդիկ չեն էս տղեքը։ Օրը 2000 դրամ իմ կողմից պլյուս արա։ Հարկավեր չի, ապրիս։ Հարկավեր ա։ Եղավ տղեկ ջան։ Սուրիկ, ապեր դրա պետ լինելը կլինի, հարկավոր ասա ուժեղ ձգել։ Այ, քեր ջան, էս դուռը թեթև լուֆտ ունի։ Հա։ Զգում ես։ Հա։ Այս ինձ վերև պայի։ Թամարիկ, հեռախոսս ուր ա։ Առ, Սուրիկը Wi-Fi-ը անջատած ա եղել։ Սամվել ձյաձյան բոլորիս զանգել ա գիշերը, ոչ մեկս չենք վերցրել։ Խոսքի կարող ա այդ մի հնարավորությունն ա ունեցել խեղճ մարդը։ Յա, Թամարիկ, շատ չես ոգևորվել։ Ասեցիք մարդը հասկացավ, րոպե մեկ Սուրիկա Սուրիկ։ Կարող ա քեզ դակլատ տանք ոնց ապրենք։ Այ Նատա ջան, Որտեւ ոչ մեկը չեք հասկանում, որ այդ Wi-Fi-ը ռադիացիայի բուն ա։ Հայկո, ինչ ենք անելու, էդ ինչ պահ ա։ Չգիտեմ, այսօր Չինաստան եմ խոսալու։ Ընդ մի հատ հայկական թաղամաս կա, մտածում եմ կարող եմ դե լինի, եսի։ Ժողովուրդ, վաղը մամայի ծնունդն ա, ինչ ենք անելու։ Այ բալա, դե հազար ասեցի։ Մամային ոչի բան էլ պետք չի, գանին ով ա հիշում որ։ Դա ավելի մամա էլի բռնեց կիսուրությունը։ Վաղը քրոջս ծնունդին անենց սալյուտներ եմ խփելու։ Նռ աղբերական չմտնես Շողակաթի սենյակում խփես, խնդրում եմ, կհելնես դուս։ Վաղը մորս ծնունդը ամենաթանկ ռեստորանում եմ նշելու։ Համաձայն եմ, Սևակ ջան, ծնողը ամենաթանկ բանն է։ Դու ձենդ կտրի, գնա սենյակ։ Վերջացրեք, հա։ Ոչ մի բան էլ պետք չի, վաղը կորոշենք։ Գանը ոչ սիրտ ունի, ոչ էլ հոգի ա մնացել։ Ախ, ախ Սամվել ջան, ախ, գոնե երազիս գայր, հասկանայի ուր ես։ Մարդը մեկը։ Door, door, banana, orange, kiwi, gas, cookie, mommy, love, thank you. Մի թքի։ Տեսար, չէ՞։ Էդ հարսդ գիտի էլ վաղը ծնունդս ա։ Մի հատ չեկավ չասեց, մամ ջան, վաղը ինչ ենք անելու։ Քեչ էլ գա։ Մամ ջան, վաղը ծնունդդ ա, բա ինչ ենք անելու։ Ոչինչ չենք անելու, ես սիրտ չունեմ։ Լավ։ Թե ասա քիթը տուր ես ամեն տեղ խոթում։ Thank you։ Մամա ջան, դու էլ ես թքում, բայց։ Ձևը պիտի ճիշտ գտնենք։ Thank you, թքում եմ։ Սուր։ Վաղը Գայանի ծնունդն ա, ինչ ենք անելու։ Ոնց։ Վաղը մամայի ծնունդն ա։ Ոնց կարա ես մոռանայի դրա մասին։ Հաստատ վաղն ա։ Սուր, խաղաղվի, հանգստացի, պատահում ա, մարդ ես։ Հանգստացի։ Լավ, ինչ ենք անելու։ Կյանքս, մենք իրար հասկացանք, չէ՞։ Տան Wi-Fi-ը գիշերը չես անջատում, հեռուստացույցը հոսանքից չես անջատում, հեռախոսս էլ ավիառեժիմ չես դնում, լավ։ Հասկացանք, կյանքս, բայց ես ոնց կարայի մամայի ծնունդը մոռանայի, արա։ Դե լավ, հանգստացի, մի բան կանենք։ Կյանքս, ուր հասավ մեր շենքը։ Ներսի պեմզը բլոկներն են շարում։ Գիտես չէ, չեմ հավատում, որ մի օր այս սենց հանգիստ պառկելու եմ իմ տան մեջ։ Էս էլ ա քո տունը, կյանքս։ Իմ տունը չի սա, կյանքս։ Չէ, քո տունն ա։ Չէ, իմ տունը չի։ Քո տունն ա։ Այ, ասում եմ, իմ տունը չի։ Նատալիա, հարթուկը ուր ա։ Մամ ջան, կարա էր, չէ, մտնելուց առաջ դուռը ծեծեիր։ Բալես, կոլոլակով սուպ եմ սարքում, կուտես արևս։ Հա, մամ ջան։ Էս դուռն էլ մեկ-մեկ բաց պահեք, ոնց որ մարդու ինադու անեք։ Ասում եմ, բաց թողեք դուռը։ Երևի օդ խաղա էլի։ Արևս, խնդրում եմ, կներես։ Այ մարմանդ գետ, փաստորեն դու կարաս քո համար գնաս տեղ, ինձ էլ խաբես, ասես հերթապահության եմ։ Երդվում եմ, էլ չի կրկնվի, մարդ եմ, սխալվել եմ։ Համ էլ նորություն ունեմ, ուզում էի քո հետ կիսվեի։ Լսի, ինձ ընդհանրապես էլ ոչ մի բան չի հետաքրքրում։ Դու այսօրվանից ազատ մարդ ես։ Տատիկս ոսկի ա կտակել։ Ուզում էի քեզանից խորհուրդ հարցնեի, որտեղ կարող եմ պահել։ Կյանքս, բալես, ես քեզ վերջին անգամ եմ ներում։ Էլ ընդհանրապես ինձ չխաբես, հա, էլ չեմ ներելու, հա, բալես։ Սիրում եմ, որ անսահման սերդ չես կարողանում թաքցնել։ Ես էլ։ Մարդը մեկը։ Դու բան չուզես հանկարծ, ինքը ինչ ասի, էս էլ կասի։ Էս ո՞ր եք գնում։ Սալոն։ Մի երկու տեղ ունենք մտնելու։ Good day. Hi. Գայան ջան, ինչ ենք անում։ Կենտրոն թե մոլ։ Գնանք կենտրոն, մի քիչ բան գանք, հետո գնանք մոլ։ Oh, it's okay. Ես ազատ եմ, ոնց որոշեք, տենց էլ անում ենք։ Ինչ շքեղ տեսք ունեք, Ռուզան թյոյցա։ Ոտդ ընկնի, Գլենդել, տես որ խանութներով եմ քեզ պտտացնելու։ Ուրեմն հատուկ հարցում եմ, դե։ Մեկդ մեկին արժանի եք։ Կյանքս, նայ, մամայի ծնունդը ինչ ենք անում։ Մամայի ծնունդը թող Թամարի կնշի։ Ինչ ա եղել։ Մամատ առանց ինձ իրա ծնունդն ա պլանավորում։ Ում հետ գնաց քաղաք, թող նա էլ նշի։ Քեզ էլ թողեն մենակ էդ խեղճ կնգանից բողոքես։ Էդքանով տաքսու մեջ ոնց էիք խցկվելու։ Վա, Ճիշտ ես ասում, ոնց չէի վայմում։ Բա ասա ասեմ, մենակ անիմաստ տեղը տաքան ես։ Մարդը մեկը։ Այկո, տեսել ես Սիրանի խանութ երկու երեխա են ընդունվել գործի։ Հա, մի քանի օր առաջ են տեղափոխվել մեր շենք, բայց այն Արտուրիկը շատ լավն է։ Դառը լակոտ ա։ Էն Արտակն ա, այս սենց երեխա։ Տոշնի մանկությունը տա։ Օլո, Սուրո, լսի։ Աղբոր պես եկեք քեռիի գլխին մի բան սարքենք էլի, նես թույն բան եմ մտածել։ Հիմա ինչ ես մտածել։ Նա իջնում եմ, այս երկու երեխուն նկարում եմ, արհեստական բանականությամբ սարքում եմ, իբր սրանք միլիոնատերի երեխա են ու իբր երկուսն էլ կորել են։ Հետո։ Հետո սրանց գտնողներին խոստանում են 1 միլիոն դոլար դրամական պարգև։ Այս սարքած ռոլիկս միացնում եմ տելևիզորին, նենց ենք անում քեռին նայում ա, համոզում ենք իջնում ա ներքև ու կինոն սկսված ա։ Արա դու բան ու գործ չունես։ Ես համաձայն եմ, արի քեռու գլխին սարքենք, մետ ռեակցիան ստուգենք։ Պատկերացնում ես 5 րոպեով քեռին միլիոնատեր դառնա։ Կապարիչը կդռնի։ Լավ դե դուք քեռին զբաղացրեք։ Հա։ Ես իջնեմ ներքև համ էս երեխեքին նկարեմ, համ էլ ինստրուկտաժ անեմ։ Երբ ջան, նա տարի նարդիով ջարդը տամ։ Չէ, ֆուտբոլը միացնու, շատ կարևոր խաղ ա։ Ո՞ւմ ա խաղում։ Վայ, Խիմկի, Կռիլյա Սովետով չետվերտֆինալ։ Ինչ ես ասում։ Հա, 56-ը դիր։ Ինչին քեռ։ Խիմկին, Խիմկին։ Գոնե մեկ-մեկ արի օգնի։ Տղեկ, եկեք նստեք, բան եմ ասում։ Ասա, Այկո ախպեր, ինչ կա։ Լսում եմ ձեզ։ Հեսա սկզբում նա ձեզ նկարեմ ու բացատրեմ ինչ ա պետք անել։ Մեջը փող կա։ Դե հա, մարդը 5000 կտամ, բայց պիտի լավ դերասանություն անեք, կարաք, չէ՞։ Ջան, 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 ինչ են անում, շատ լավ են խաղում։ Մենակ են 7 համարն ա մի քիչ։ Հա, պոլուտա։ Արարի, արարի, արա։ Դե խփեք, խփեք։ Արա, էս ինչ միացավ։ Քեռսի հատուկ թողարկում ա։ Բան եղած չլինի։ Կորել են հայտնի միլիոնատեր Ջորջ Հակոբյանի երկու որդիները։ Գտնողներին խոստանում են 1 միլիոն դոլարի դրամական պարգև։ Տեղեկություն ունենալու դեպքում զանգահարեք նշված հեռախոսահամարով։ Ուր ա մեզը տենց բախտ։ Տայմը պրծավ, մի հատ է չխմենք։ Հենա պրծավ, էս անգամ էլ դու իջի խանութ, էլի։ Հələ մի օր ծախսվի։ Էդ երբ չեմ ծախսվել։ Մոռացել ես քեզ փոքր ժամանակ ինչ կանեմ ոսկե աշուն տարել։ Մուտքը ծրի էր։ Էդ իմ համար էր ձրի այ տղա, որովհետև տոմս ճղողը ընկերուհիս էր, Ջեման։ Քեզ ինչ բերեմ։ Սրանից մի հատ փոքր Գյումրի։ Սուրիկ, Սևակ, ձեզ ինչ բերեմ։ Նույնից քեռ։ Քեռ ջան, գնա այս սառնարանին հետևի սառներից բերես, էլի։ Քրդնած։ Այդ մեջքը ինչ է աղա։ Ցավոք այրի։ Արա ամոթ ա, քեռին անունով մարդ ա։ Ինչ ա կատարվում։ Արի, արի պատմեմ։ Ես գնում եմ Սիրանի մոտ։ Արա։ Արիա։ Արիա։ Էս միլիոնը աչքիս դեմն ա, չեմ հավատում։ Ցրեմ տելևիզորի համարը 093 հանած 1 հանած։ Երդվում եմ, քեռին ա զանգում մյուս համարին։ Վերցրու, վերցրու։ Տարիք հարգել սովորեք, արա։ Վայ, դե մի խանգարի էլի, Սուրո։ Ալո։ Здравствуйте։ Կներեք, ում հետ եմ խոսում։ I am George Հակոբյան։ Ջորջ ջան, երկար որոնումներից հետո ես ձեր երեխեքին գտել եմ։ Ոնց թե երեխաներից գտել եք։ Բա ասեք գամ նրանց հետևից։ Յա, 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 սկզբում միլիոնը, հետո գործը։ Ոչինչ, ոչինչ, հասցե ասեք, հենց հիմա կուղարկեմ գումարը։ Սպասեք զանգիս։ Հավատացել են, լրիվ հավատացել են։ Մեջն ա։ հատ կոնֆետ չունեմ, էս երեխեքին տամ։ Մե գնացինք։ Երեխեք ջան, էս շենքից եք։ Չենք ասի որտեղից ենք։ Չենք ուզում տուն գնանք։ Ինքն ա, կես միլիոն, կես միլիոն։ Սկզբում կապույտ գոմս կմեծացնեմ։ Հետո կարմիրը երկրորդ հարկ կգցեմ, գազարագույնն էլ խելացի գոմ կհավաքեմ կտամ վարձով։ Ճիշտ են ասում էլի, էս քաղաք լավ են փող ա ֆռում։ Ինքն ա, լավ էլ պատվալ ա, կասեմ փողը բերեք դրեք գա այստեղ։ Ջորջն ա։ Հա, Սևակ։ Քեռ ջան, բա ինչ եղար, ֆուտբոլը սկսեց։ Տուֆ թա խաղա, հետո կնայեմ։ Ջորջ ջան, ես եմ։ Հիմա ձեզ հասցե կուղարկեմ։ Փողը կբերեք, կդնեք այդ շենքի պատվալում։ Ախ, բան ինչ ես լեզվի տալի։ Գնա միլիոնը տիրություն արա, երեխեքը չփախնեն։ Քեռին պատվալից գնում ա Սիրանի խանութ, արագացրա տար պատվալ։ Էդ ինչ է այդ սումկի մեջ։ Մամայի ու պապայի հին նկարներն։ Քեռի դեմքն եմ պատկերացնում, որ մտածի փողա, բացի տեսնի մամայի պապայի նկարներն են։ Մի րոպե։ Ես դեմ եմ այս կատակներին։ Ալավ հանգստացի, դու միտինգի չես։ Այ մրտև ասում, խոսում, խնդում ենք, տա։ Արա, քեռին սրբություն ա։ Այ Սուրո, մի օր չասեցիր կինը սրբություն ա։ Որտեւ կինը կյանքի ընկեր ա։ Դու մի խանգար, էլի ախպեր։ Եկա մամային ասելու եմ։ Դա ստուկա չես։ Ստուկա չէ, դու ես։ Արի, արի։ Ստե 5 րոպե սպասի, հեսա գալիս եմ։ Մառոժներս, 13 հատ պակաս ա, 6 հատ ուտոպիա, մի հատ բալու, 6 հատ էլ։ Այ Սիրան ջան, հանգստացի, ես եմ վերցրել։ Բայց քեզ ով ա թույլ տվել մտնես իմ խալաձելնիկը։ Այ մարդ, գրի վրաս մի ժամից կրկնապատիկը կտա վայ։ Օ, աչքս տենա։ Ալո, լսում եմ։ Ուրեմն ձեր գումարը նշված տեղում է, սև պայուսակի մեջ։ Մի րոպե գնամ ստուգեմ։ Հեսա նայեք ոնց ա գժվում։ Նայ, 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 նայ։ Երեխեք, էս ինչ արեցինք։ Էս ինչ ա կատարվում։ Սա ուտելու ենք, էս Մարդը մեկը։ Այ Նատա ջան, գամփռը գզեց։ Տերը հազիվ շամբերանից հանեց Աղվանին։ Մեջ ունենք է։ Չէ, տուզիկ էր, ասեմ կամա, Արի Աստված իմ։ Գնացեք, գնացեք։ Մարդը մեկը։ Փազլ, ես պատմել որ Երևանում ոչ մի բան չկա, լավ էլ խանութներ ունեմ։ Լավ, Գայան ջան, գործեր ունեմ, գնամ 2 ժամով ու շուտ վերադառնամ։ Okay, Ռուզան ջան, ես էլ գնամ սուրճը դնեմ, գաս միասին վայելենք։ Thank you։ Ռուզան ծյոծյա ջան, ես էլ գամ ձեզ օգնեմ, հա։ Հա, հա, դու գնա Ռուզան ծյոծյային օգնի, ես էլ Գայան ծյոծյայիս օգնեմ, դեսերտի լավ սեղան դնենք։ No, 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 I am good։ Դու գնա հանգստացի։ Ամբողջ ճանապարհ ասում էիր, որ կոշիկներդ բթերդ խփել ա։ Գնա, բարև։ Շուտ կգոք, Ռուզան։ Bye։ Զգուշ կլինես։ Bye bye։ Լանա, տեսնեմ։ Երազիս աղվանը լացելով խատիկոն էր նայում։ Դենաս կատաղության դեմ սրսկել են։ Հա, 92 թվին հերս սրսկել է։ Քեզ չէ, շանը։ Գայան ջան, առ։ Ես քո ծնունդին նվեր, այն որ ասում եմ Գայան լավ որ չտեսնես, այսա նկատի ունեմ։ Գայան։ Մամ ջան, բայց քո ծնունդը վաղը չէ՞։ Տարական հարգանք ունեցեք։ Այո, տարական հարգանք ունեցեք։ Տեղ գնալուց ձեր հարսին էլ ասեք։ Տղա ջան, տաքսիի մեջ տեղ պետք ա լինի, որ ասեմ։ Թամարիկի համար տեղ կար, չէ՞։ Թե Թամարիկը նստել էր տաքսիստի գիրկը։ Լավ, Նատալիա, վայ։ Գայան ջան, էս ձեր նկարներն ա, պատվալի մեջից գտանք։ Մամա։ Հա ջան։ Սաղ սրանց սարքած բորշն ա։ Բացիկ էլի։ Բացիկ էլի։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկս բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդա մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդա մեկը, մայր իշխանություն, մարդա մեկը, լրիվ հինա մեկը, հասա մեկը, մեզ համբերություն, մարդա մեկը, անջատած ա խելքը, դարտա մեկը, իրար ա խառնում։